Kristallin, Hamov Jur, Pat Makanah Puritz. Հայաստանի պատմության մեջ ինչպես կմեկնաբանեք, ինչու այդպես ստացվեց։ Դե գիտեք, նախ կարծում եմ մենք պետք է արձանագրենք, որ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից ղեկավարվող քաղաքական շարժումը նախորդ օրը եւ նաեւ երեք պետական առողակարգային միջոցառումներին խոչընդոտելուն ուղված գործողություններ էր արել եւ երբ որ երեք վեհապար հայրապետը մոտեցել է պետական առողակարգային միջոցառման վայր, ընդ որում հրավեր չի ունեցել, մենք էլ տեղեկություն չենք ունեցել, որ նա ակնկալում է հրավեր, ոստիկանությունը պարզապես փորձել է ճշտել, թե արդյոք վեհապար հայրապետը եկել է իր քաղաքական կողմնակիցների եւ իր կողմից ղեկավարվող շարժման նախաձեռնած խոչընդոտող եւ սադրող գործողությունները շարունակելու, թե այլ նպատակա դրմամբ, եւ գիտեք, պայմանավորվել ենք, եթե պիտի տենց աշխատենք, հարգելի գործընկերներ, ես շնորհակալություն կհայտնեմ եւ կգնամ, կամ նորմալ աշխատում ենք, կամ չենք աշխատում, եւ երբ որ ստացել են հավաստիացումներ, որ այցը ունի միայն առողակարգային նպատակ, ապահովել է վեհապար հայրապետի մուտքը Սարդարապատի հուշահամալիրի պետական առողակարգային միջոցառման տարածք։ Այսինքն, եթե Բագրատ Սրբազանի շարժման չէր մասնակցում վեհապարը, այս խնդիրը որևէ շարժման մասնակցել չմասնակցելու մեջ չէ, Հայաստանի ցանկացած քաղաքացի ունի իրավունք եւ ազատություն մասնակցելու կամ չմասնակցելու որևէ շարժման։ Խոսքը սրա մասին է, նպատակը պետական առողակարգային միջոցառմանը խոչընդոտելն է, թե ոչ, երբ որ պարզվել է եւ հավաստիացում եւ երաշխիքներ են եղել, որ ոչ, որովհետեւ էլի եմ ասում, նրա կողմից ղեկավարվող շարժումը դրանից առաջ արել էր խոչընդոտնելուն միտված, կամ եթե ոչ միտված, առնվազն այդպիսի խոչընդոտներ ստեղծելու պայմաններ ձևավորող գործընթաց։